Շնորհակալություն, պարոն Փաշինյան, ձեր ներկուսակցական քարոզարշավը լուսաբանվում է, հա, ձեր կողմից եւ այնտեղ մի դրվագ տարածվեց, որտեղ դուք Արտաշատի քաղաքապետին ձեռքով հրում եք, վզում եք, որպեսզի լռեցնեք, չտա նախկին ոստիկանապետի անունը եւ չհայտնի, որ այս շենքը պատկանում է Արամ Հովհաննիսյանին։ Ինչու եք փորձում լռեցնել։ Սա արդյոք մենք ընկալենք որպես լռեցման փորձ Արամ Հովհաննիսյանի անունը չտալու համար։ Եվ արդյոք պետք է ենթադրենք, կարծենք, որ նախկինների թալանի մասին խոսող ձեր իշխանությունը փորձում է օրինակ ենթադրաբար Արամ Հովհաննիսյանի թալանը թաքցնել։ Եվ մեկ անձնական բնույթի հարցը, պարոն Փաշինյան, դուք մկրտված եք, եթե այո, ապա կարող եք ասել, որ եկեղեցում որքան անեց մկրտել։ Շնորհակալություն։ Այո, ես մկրտված եմ, ես Սուրբ Սարգիս եկեղեցում եմ մկրտվել 2007 թվականի ենթադրում եմ հուլիսի 25-ի կողմերը Շուշանի ծնվելուց որոշ ժամանակ անց երեխաների հետ միասին եւ Տեր Կորյուն քահանան այնց մկրտել, որը կինոհայրենիքի մեր Բաքվում էր ապրում, ցավոք մահացավ մի քանի տարի անց։ Ինչ վերաբերվում է իմ այդ ռեակցիային, դա ռեակցիա է ուղղակի եւ Արամ Հովհաննիսյանը պաշտոնյա չի եւ պետքա նաեւ պաշտոնյաներին երբեմն թողել հանգիստ իրանք նախկին պաշտոնյաներին իրանք իրանք կյանքով ապրեն, առավել եւս որ այդ շենքը կառուցվել է 15, չգիտեմ 20 տարի առաջ, երբ որ Արամ Հովհաննիսյանը չգիտեմ որտեղ աշխատելիս եղել։ Գիտեք ինչ, ես դատախազության անելիքները չեմ որոշում ու կանխորոշում։ Դատախազություն ընդհանրապես բոլոր պետական մարմինները պարտավոր են իրենց անելիքը անել։